Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը հասանելի է, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը ելույթ ունենալով Brookings Institute-ում։ Էնթոնի Բլինքենը նշել է, որ բացառիկ հնարավորություն եւ ներուժ կա երկու երկրի միջև խաղաղության պայմանագրի կյանքի կոչման համար, որը վերջապես վերջ կդնի տասնամյակներ ձգվող հակամարտությանը եւ հնարավորություն կստեղծի տարածաշրջանում տնտեսական գործակցության ու աճի համար։ Պետքարտուղարը հայտնել է, որ իրենք Ադրբեջանին կոչ են արել այդ հարցում որոշիչ դեր խաղալ եւ ակտիվորեն ձգտել են հասնել դրան դիվանագիտական ճանապարհով։ Բլինքենի խոսքով ինքն այդ մասին մոտ 1 շաբաթ առաջ խոսել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ եւ կարծում է, դա իրագործելի է եւ ամբողջապես համապատասխանում է Հայաստանի ու Ադրբեջանի ժողովուրդների, նաեւ ամբողջ տարածաշրջանի շահերին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխխոսնակը լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է Հարավային Կովկասում զարգացումներին։ Լրագրողներից մեկը հիշեցրել է, որ Էնթոնի Բլինքենը վերջերս զրուցել է Ադրբեջանի նախագահի հետ։ Պետքարտուղարության ներկայացուցիչ Ջեյմս Օբրայանն էլ այցելել է Բաքու։ Լրագրողը հետաքրքրվել է, արդյոք Վաշինգտոնի ինչի մտահոգում այն փաստը, որ նման բարձրաստիճան շփումները շարունակվում են առանց Ադրբեջանում քաղբանտարկյալների խնդրի լուծման։ Պետքարտուղարության փոխխոսնակն արձագանքել է, դա երկարաժամկետ գործընթաց է եւ մշտական գործակցություն է պահանջում։ Ուստի պետքարտուղարը եւ մյուսները այսուհետ կենտրոնանալու են այդ խնդրի վրա։ Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը հայտարարել է, որ Վլադիմիր Պուտինը Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթնաժողովում երկկողմ հանդիպումներ կանցկացնի այլ երկրների ղեկավարների հետ։ Մասնավորապես հուլիսի 3-ին նախատեսված են բանակցություններ Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահների հետ։ Պուտինն առանձին հանդիպումներ կունենա նաեւ Ղազախստանի, Չինաստանի նախագահների եւ Պակիստանի վարչապետի հետ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Քերիմ Վելիևը Բաքվում հանդիպել է Բրունսումում տեղակայված ՆԱՏՕ-ի Միացյալ Ուժերի Հրամանատարության շտաբի պետի տեղակալ Ստեֆան Ֆիքսի հետ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տվյալով Վելիևը նշել է, որ ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունները գտնվում են բարձր մակարդակի վրա։ Ընդգծվել է, որ Ադրբեջանի եւ ՆԱՏՕ-ի միջև համագործակցությունն այսուհետ եւս լինելու է փոխշահավետ եւ որ արդյունավետ հանդիպումները շարունակվելու են։ Վելիևն ընդգծել է Հյուսիսատլանտյան Դաշինքի նշանակալի ներդրումը ադրբեջանական բանակի ստորաբաժանումների պատրաստման գործում, հայտնել են ադրբեջանի ռազմական գերատեսչությունից։ Նշվում է, որ Ֆիքսնել ընդգծել է Բաքվի հետ հարաբերությունների հետագա զարգացման կարևորությունը։ Իրանի նախագահի ընտրության երկրորդ փուլին ընդառաջ նախագահի թեկնածուներ Սայիդ Ջալիլին եւ Մասուդ Փեզեշկյանը բանավեճ են անցկացրել, անդրադարձել երկրի արտաքին քաղաքականությանը եւ տնտեսական բարեփոխումներին։ Ռոյթերզը գրում է, Սայիդ Ջալիլին Երանդուն գաղափարախոս է եւ հավատարիմ է Իրանի գերագույն առաջնորդին, մինչդեռ նրա հակառակորդ Մասուդ Փեզեշկյանը հանդես է գալիս կանանց իրավունքների պաշտպանության, սոցիալական ազատությունների եւ արևմուտքի հետ լարված հարաբերությունները վերանայելու օգտին։ Եթե ուզում են կարդիականացում, պետք է լավ կապեր ունենան աշխարհի հետ, կսկսենք մեր հարևաններից, նշել է Փեզեշկյանը։ Ջալիլին ընտրվելու դեպքում խոստանում է լուծել երկրի սոցիալական, քաղաքական եւ տնտեսական խնդիրները, խստորեն հավատարիմ մնալով 1979 թվականի իսլամական հեղափոխության սկզբունքներին։ Առաջին փուլի արդյունքներով Իրանի նախագահի ընտրություններում թեկնածուներից որևէ մեկին չէր հաջողվել հաղթահարել 50%-ի շեմը։ Նախագահի ընտրության երկրորդ փուլը նախատեսված է հուլիսի 5-ին։ Թուրքիայի Կայսերի քաղաքում ցույցերը չեն դադարում, դրանք սկսվել են երկու օր առաջ այն բանից հետո, երբ հայտնի է դարձել, որ ցակումով սիրիացի տղամարդը 6-ամյա երեխայի նկատմամբ սեռական բռնություն է կիրառել։ Վրդովված տեղացիները այս գիշեր շարունակել են մեքենաներ շրջել, տներ հրկիզել, հարձակվել միգրանտների վրա։ Նրանք պահանջել են արտաքսել բոլոր սիրիացի միգրանտներին։ Իրավապահները մի շարք ցուցարարների են վերման ենթարկել։ ԶԼՄ-ները հայտնում են, որ բողոքի ակցիաներ են նաև Թուրքիայի այլ բնակավայրերում, այդ թվում Ստամբուլում, Անտալիայում, Բուրսայում։ Ավելի վաղ Կայսերի իշխանությունը հայտնել էր Կասկածյալի կալանավորման մասին, խոստացել, որ նրա ընտանիքի անդամները կարտաքսվեն։ Լրատվամիջոցների տվյալով անհանգիստ է նաև Սիրիայում, սիրիացի ցուցարարները այրել են Թուրքիայի դրոշը։ Կիևում տեղի է ունեցել Ուկրաինայի նախագահի եւ Հունգարիայի վարչապետի հանդիպումը, բանակցություններից հետո Վոլոդիմիր Զելենսկին տեղեկացրել է, որ քննարկվել են երկկողմ հարաբերությունների սկզբունքային ոլորտներ, առևտուր, սահմանային գործակցություն, ենթակառուցվածքային եւ էներգետիկ հարցեր։ Ընդհանուր առմամբ բոլոր հարցերի ուղղությամբ մեր երկխոսության բովանդակությունը կարող է հիմք դառնալ երկու պետությունների միջև ապագա երկկողմ փաստաթղթի համար, որը կկարգավորի հարաբերությունները բոլոր ուղություններով, ասել է Զելենսկին։ Օրբանն իր հերթին նշել է, որ հանդիպման ժամանակ Զելենսկուն առաջարկել է Ռուսաստանի հետ բանակցությունների համար մտածել հրադադարի մասին։ Նա հավելել է, որ Ուկրաինայում պատերազմը լրջորեն ազդում է նաև Եվրոպայի անվտանգության վրա։ Հիշեցնենք, որ հուլիսի 1-ից Բուդապեշտը ստանձնել է Եվրամիության խորհրդի նախագահությունը։ Հատկանշական է, որ Հունգարիայի իշխանությունն ամենաշատն է քննադատում Կիևին ռազմական աջակցությունը եւ Եվրամիության Ուկրաինայի անդամակցությունը։ Զուգահեռ հեռախոսազրույց են ունեցել Հունգարիայի եւ Ռուսաստանի արտգործնախարարները, ռուսական կողմի տվյալով զրույցը տեղի ունեցել հունգարական կողմի նախաձեռնությամբ։ Պետեր Սիարտոն եւ Սերգեյ Լավրովը բարձր են գնահատել կողմերի միջև քաղաքական երկխոսության մակարդակը, ընդգծել, չնայած միջազգային ծանր իրավիճակին, երկկողմ հարաբերությունները շարունակում են զարգանալ փոխշահավետության ոգով։ Օրակարգում է եղել ռուս-ուկրաինական պատերազմը, ռուսաստանի ԱԳՆ հաղորդագրության համաձայն դիվանագետները նշել են, որ Կիևը պետք է անվերապահորեն ապահովի Ուկրաինայում ապրող ազգային փոքրամասնությունների իրավունքները։
Ֆինլանդիայի խորհրդարանը հավանությունը տվել Միացյալ Նահանգների հետ պաշտպանական համաձայնագրին, որով ամերիկյան կողմին 15 ռազմական օբյեկտի հասանելիություն կտրվի։ Այդ մասին հայտնել է Ֆինլանդիայի պետական հեռուստարադիոընկերությունը։ Նշվում է, որ փաստաթղթի համաձայն երկրի տարածքում կտեղակայվեն նաև տեխնիկա և ռեսուրսներ, կապահովվի ամերիկյան ինքնաթիռների, նավերի և տրանսպորտային միջոցների մուտքն ու տեղաշարժը։ Բացի այդ, Հելսինկին ստանձնում է Միացյալ Նահանգների ուժերի անվտանգության ապահովումը։ Ֆինլանդիայի ԱԳՆ տվյալով փաստաթուղթը չի ենթադրում ամերիկացի զինվորականների մշտական տեղակայում։ Դիանա Գասպարյան, Լուրեր։